Իմ քերի Ռաֆայել։ Կինո կատակերգություն հայերի մասին հայերեն լեզվով։ Դուք անգամ կարող եք դառնալ ողջ Ամերիկայի քերին, այո։ No. Նա գիտի բոլոր հարցերի պատասխանները եւ Ամերիկան ունի նրա խորհուրդների կարիքը։ Շատ շնորհակալ եմ, որ ինձ խանգարեցիք։ Հայաստան, ողջունի իր քերի Ռաֆայելին։ Ինչի՞։ Որովհետեւ այսօր բարի եմ։ Իմ քերի Ռաֆայելը։ Ողինալու եմ, չէ՞։ Հունվարի 6-ից բոլոր կինոթատրոններում։